Als ich kehret bat ich in seine Lässe ich ihr Picture doch nicht sehr küsst Könnt rum im Kiss Herz gett bat ich Als der im Koch geht mir ein Teber nie sehr küsst Ihm als ich kehret bat ich in seine Lässe Ihr Picture doch nicht sehr küsst Könnt rum im Kiss Herz gett bat ich Als der im Koch geht mir ein Teber nie Champagne ganz näher Wie ein Tipp-Zirkus verliebt Mich ein Champagne ganz näher Wie Zirkus Մենք ուրիշ խնդիր չունենք շաքեն։ Իմ միակ ու ամենամեծ խնդիրը այն էր, որ Արտակը կպած ուզում էր հետը ամուսնանալ, ինչ ինձ հունից անում էր։ Իսկ հիմա այդ խնդիրը լուծված է վատը։ Իսկ հետո։ Հետո ինչ ենք անելու։ Պապան ու Արամը տանը չեն։ Հա, կարամ ներս գան։ Հա։ Ստեղ, ահա։ Հա, սպասենք ես ակգը։ Փաստորեն ամեն ինչ ըստ պլանավորածի գնաց, հա։ Չեմ կարող ասեմ, մանրամասներ չգիտեմ, չեմ խոսել։ Դե ռիսկային է, էլի։ Դե այդ ռիսկին իմացել բավականին մեծ գումար է ստացել ու իր հարցերը կլուծի։ Դե դու էլ քո խնդիրներից ես ազատվում, Արտակի կասկածներից։ Եթե լա հարցը կտեսնենք, Արտակը այդքան էլ միամիտ չի։ Ուրախ եմ, որ ամեն ինչ բարեհաջող է անցել։ Արել եմ նենց ոնց պայմանավորվել ենք։ Դիմակը հանեց։ Հա։ Դեմքը տեսավ։ Հա, ու ինձ թվաց զարմացավ։ Զարմացավ որ ինչ։ Ճանաչում էր քեզ։ Չէ, զարմացավ ու հետ քաշվեց։ Բայց չգիտեմ ինչի։ Այդ պային կարողացա փախնել։ Պարզա։ Ստեղ ամբողջն է, ոնց պայմանավորվել էինք ու պլյուս բոնուս։ Շնորհակալ եմ։ Ու փորձի մի որոշ ժամանակ մարդը շատ վայրերում չլինես, անձնագրով գործարքներ չանես, մի խոսքով ավելի զգուշ եղ։ Հա, հասկանում եմ, գիտեմ։ Դե շնորհակալ եմ։ Ինչ նշանակում զարմացավ։ Զարմանում են այդ դեպքում, երբ անսպասելի ծանոթի են հանդիպում։ Կամ սպասում են, որ ծանոթի պիտի հանդիպեն, բայց պարզվում է անծանոթը։ Դե պատմում, ինչ պատմում, ինչ եք խոսել։ Պատմելու բան չկա։ Ոնց չկա։ Երեկ Վարդանը տնից դուրս է եկել ու շատ ուշ է վերադարձել։ Ու ես հաստատ գիտեմ, որ եկել է քեզ տեսնելու։ Ով ասեց, որ եկել է ինձ տեսնելու։ Ես գիտեմ։ Պատմի։ Բայց շատ լավ էլի։ Դե լավ, պատմի, ինչ եք խոսել։ Հաշտվել եք։ Մենք չենք էլ վիճել։ Հա, ուղղակի այն օրը ինձ տվեց մեր տանը։ Ինչ ես ուզում։ Ուզում եմ իմանամ։ Ես ուզում եմ, որ Վարդանի երջանիկ լինի։ Ու ես գիտեմ, որ Վարդանը քեզ
Շատ ասիրում։ Մի ասա տենց բաներ։ Բայց ինչի չասեմ։ Ես ուզում եմ, որ Վարդանի երջանիկ լինի, ուզում եմ, որ դու էլ երջանիկ լինես, ինչի ոչ մի բան չեք անում դրա համար։ Սա դու գիտես չէ, որ հիմա իմ կյանքում շատ բարդ շրջան է։ Ես շատ բարդ որոշումներ եմ կայացնում ու դու հիմա ինչ-որ ճնշում գործադրես ինձ վրա։ Բայց ես չեմ ճնշում։ Ես հակառակը ուզում եմ նենց անեմ, որ ձեր համար շատ լավ լինի։ Ինչի որպես ընկերուհի չես պատմում, ինչ եք խոսել։ Որովհետև պատմելու բան չկա։ Կա։ Չկա։ Ուղղակի ես դեռ չեմ հավատում, որ իմ կյանքում կարող է ինչ-որ բան լավ լինի, որ Վարդանը լինի, որ դու լինես։ Անկեղծ չեմ հավատում դեռ։ Դե ասա։ Ինչ ասեմ։ Պատմի։ Բայ պատմելու բան չկա։ Պատմի։ Հայ ժողովուրդը ջան, բարև ձեզ։ Ոչ ինձ, նստի։ Ես ադան աշխատում եք, հա։ Հա։ Ա ո՞նց եք։ Գնացիք այդ տուն։ Հա։ Նա ինչ որ բան բարձել է։ Ինձ մի նայի, եթե ուզում ես պատմի տղաներին։ Ինչ որ բան ա եղել։ Այդ տանը իմ իրերի մեջ խոշոր չափի գումար կար։ Ու թանկարժեք իրեր։ Միպը հետ քոննա։ Դե եթե իմ տանն ա իմ իրերի մեջ, ենթադրում եմ, որ հա։ Իսկ անձնական ինչ-որ բաներ գտել ես։ Նոթբուք գտա։ Գաղտնաբառը բայց չէի հիշում։ Ադան տարավ, որ բացի։ Ադան ա տարել։ Ինչի համար։ Դե ասեց, որ այդպեսի ծանոթ ունի, որ կարող ա բացի։ Հա, բայց դու ինչ ես անել գստանում։ Չէ, ասեի քեզ կտանեի, պետք չէր Ադան տաներ։ Վարդան ջան, Ադայի անվտանգությունը նախ եւ առաջ ինձ է հետաքրքիր։ Լավ, իսկ Աննայի հետ երբ կարողանաս հանդիպել։ Պարտադիր է, դավ։ Այնքան պարտադիր է, Վարդան, որ հիմա Աննան ինձ ինֆորմացիա ունի ու ինձ բաներ կարող է պատմել։ Հայ ջան, այս պահին Աննան որտեղ որ ապրում է, լուրջ խնդիրներ է առաջացել այն բանի համար, որ Արամն ու Աննան հանդիպում են։ Ու ես չեմ ուզում Աննան խնդիրներ ունենա։ Վարդան, դու այդպես էլ չես կարողանում ինձ վստահել։ Արամ ջան, ես քեզ հասկանում եմ։ Աննայի ծնողները վատ են դրամադրված։ Մուշերը ընկածա հետևիցս չգիտեմ ինչի, երևի ուզում է սպանի։ Դե քո մտքով էլ պատկերացնում եմ ինչեր կարող անցնի։ Լսի Արամ ջան, ես ուզում եմ, որ դու ինձ ճիշտ հասկանաս։ Լավ, վարդ, արի էմոցիոնալ դաշտից դուրս գանք, հա։ Մուշը այն տեսակի մարդ է, որ ամեն չնչին բանից է կարա մարդու հետ հակառակվի։ Տղերք, եկեք այսպես անենք։ Սպասում ենք, մինչև այդ կոմպի գաղտնաբառը բացվի ու հավանականությունը մեծ է, որ Արամի ծնողների մասին ինչ-որ տվյալներ կլինեն այդտեղ։ Կարծում եմ դրանից հետո Աննային դիմելու կամ անհանգստացնելու ընդհանրապես կարիք չի լինի։ Հա՞։ Արի ներս գնանք։ Ցուրտա։ Դու գնա, ես գնամ։ Դե չէ, արի միասին գնանք։ Դու ներս գար, գնամ ջան, ես ուզում եմ իքսել եմ ստեմ։ Երեկվա համար կներես։ Մի քիչ կոպիտ խոսեցի։ Ուսով եմ հասկանում ես իմ ապրումները։ Արևիկի հետ հարաբերությունները կարգավորի, հիմա դա ավելի քան կարևոր է։
Ավելի պապ, նորից։ Արգամ ջան, հիմա դա քո ապագային ա վերաբերում։ Ես չգիտեմ, թե վաղը մեզ հետ ինչ ա լինելու և ինչ ա մեզ սպասվում։ Մեհերի արածից հետո տան վստահությունը։ Մեհերը մեհերն ա, արևիկ արևիկն ա, սորի ճիշտ մեկնաբանել, հա։ Արևիկը պատրաստ էր քեզ հետ գումարը տալու։ Արևիկը դեմքս էլ չի ուզում տեսնի։ Դե ինչի՞։ Դե երեկ մի քիչ ուշ է եկել տուն, հետո խմած էի։ Էլ չկրկնվի։ Արև։ Արգամ, ես արդեն դասս վերջացրել եմ։ Լավ, հիմա կգամ հետևիցդ։ Չէ, պետք չի, ես աղջիկների հետ ուզում գնամ սրճարան, հետո էլ տուն կգնամ։ Մեղավ, իսկ ինչ ես ուզում բերեմ, ինչ-որ բան պետք ա։ Ինկա տունը մեր տուն, պապիկի մոտ եմ ուզում գնամ։ Ինչ։ Չի հասկացա, Արև, ինչի տուն չես գնում։ Ուզում եմ մի քիչ հանգստանամ ու մտածեմ, հիմա քեզ էլ ա դա պետք։ Չէ, Արև, հասկանում եմ, որ խնդիր կա, բայց այդ խնդիրը պետք ա խոսելով, քննարկելով լուծենք։ Արգամ, ինձ թվում ա դրա համար երկուսիս էլ սթափ միտք ա պետք։ Ես այսօր կմնամ պապիկենց ու խնդրում եմ, մինչև վաղը չզանգես։ Արև, չէ… Անջատեց։ Էլ նման բան չկրկնվի, լսեցիր։ Պապ, ես չեմ պատրաստվում ոտքեր ընկնեմ։ Դու եղածը մի փչացրու, ոտքեր ընկնելու կարիք չլինի հետո։ Վերջ, գնացինք։ Համերին։ Մերի ինչը գտա, կզանգի, կասենք ուրենք, կգա։ Նավ իսկ Արսենը։ Նույն էլ Արսենը։ Դե արեք։ Աղջիկներ, Անուշ, Արևիկ, Արթուր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև Արթուր ջան։ Գնանք մեր։ Հա, գնանք, արի Արթուր։ Մի ռոպե, ոնց գնացինք Արթուր։ Արթուրը գալիս ա մեր հետ։ Ինչի համար։ Եթե ես խանգարում եմ, կարամ գնել։ Չէ, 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 դու մի քանի քայլ առաջ գնա, հեսագամ կասեմ, գնա։ Հա։ Ինչ ես անում։ Արսենին փոխարինող եմ գտել։ Ինձ իհարկե կներես, բայց հերոսին հայտարարությամբ ես գտել, թե քաստինգով։ Ծիծաղալու է, բայց մի քիչ հետո կծիծաղեմ։ Ուղղակի ես կատակ չի անում։ Մեզ փոխարինող պետք չի։ Շատ է լավ պետք ա, ու ինքը գալու ա մեր հետ, դա էլ չի քնարկում, գնացինք։ Արթուր։ Լրիված եմ դեմերին։ Շուտ արի հասնենք, քանի մեզնից չի պատմել ես տղում։ Մնաք թե չէ։ Շարքե։ Բարև։ Ընկել եմ մի քանի փաստաթուղթ վերցնեմ, գնամ։ Բայց ինչի գնաս էստեղ աշխատի։ Չէ, չեմ ուզում խանգարեմ։ Մի գնա։ Ի վիճակի չեմ մնամ արտակ։ Իսկ ես ի վիճակի չեմ քեզ բաց թողնել։
ջան։ Ես գնամ իմ սենյակ։ Չէ, Աննա ջան, սպասի։ Ուզում եմ հետդ խոսեմ։ Եթե էլի գորի մասին ենք խոսելու։ Չէ, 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 գալիս։ Քրոջը դու եղբայրդ մասին։ Մայրդ ասեց, որ հանդիպել ես քրոջը։ Դե Անուշի մասին արդեն պատմեցի, ոնց որ չափից շատ պատմեցի։ Ու դեռ երկար ժամանակ ունենք իրար ապրիլի լավ ճանաչելու համար։ Հիմա ացնենք Արևիկին։ Ուրեմն Արևիկը մեր մեջի ամենարոմանտիկն է։ Դե դա մի քիչ վիճելի հարց է։ Չի, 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 իրոք, բայց պետք է ղազ դեպքում շատ ռացիոնալ եմ մտածում։ Չնայած այդքան էլ չէ։ Հալի, չէ, ինքը գիտես ոնց։ Արևիկը մի քիչ անկախատեսելի է։ Հա, ես թվում արդեն հերիք է, հա, իմ մասին ինչքան խոսեցիր։ Ուրամատուցողը, ես առանց սև սուրճի սրան չեմ դիմանա։ Արթուր, իսկ դու սուրճ սիրում ես։ Ես, չէ, սուրճ չեմ սիրում։ Վայ։ Բարսենը սուրճ շատ էր սիրում։ Մերի, իսկ Արթուրը ամեն ինչով պետք է Արսենին նման լինի։ Դե չէ, ով ասեց։ Ես էլ եմ ուզում սուրճ ուրամատուցողը։ Չես սիրում սուրճ։ Բարև ձեզ, որոշել եք արդեն։ Արսեն, ես դու ստեղ ես աշխատում։ Հա, այսօր առաջին աշխատանքային օրս է։ Բայց հենց այսօր ես իմացել, որ այստեղ ես աշխատելու։ Այսինքն։ Դե կարեր շուտ ասեր, չէ՞։ Պարտադիր էր։ Ինձ միած սենդվիչ բասուրմայով ու ջուր։ Շատ բարի։ Իսկ ձեզ դառը սև սուրճ։ Ինձ էլ։ Իսկ քեզ ինձ էլ սուրճ սև դառը։ Լավ։ Երեխեք, 100 անգամ եղել ենք այն սրճարաններում, որ Արսենը աշխատում է, բայց սենց անհարմար ինձ երբեք չեմ զգացել։ Վայ ինչ։ Ես շատ իմանայի, որ ինքը այստեղ է աշխատում։ Եկեք գնանք հա արդեն։ Հա, էլի եկեք գնանք։ Բա սենդվիչս։ Երեխեք, կնեղանամ, եթե գնաք։ Գնանք։ Այսինքն դու ուզում ես մնաս։ Երեխեք, մենք եկել ենք այստեղ սուրճ խմենք ու գնանք, չէ՞։ Եկեք խմենք ու գնանք։ Մերի, ես ուղղակի ուզում եմ հասկանամ, այստեղում ինչի համար ես բերել ստեղ։ Իմացի նա խոսքը։ Միաց ուս մնա էլի։ Ես ընդհանրապես այս ամենի իմաստն եմ ուզում հասկանամ։ Ավելի լավ է հիմա Արթուրին ճանապարհի կամ էլ։ Բայց սենդվիչս։ Միաց ուս մնա էլի։ Երեխեք, խնդրում եմ, եկեք ուղղակի հանգիստ նստենք, սուրճը խմենք ու գնանք։ Թե չէ, եթե հիմա գնանք, Արսենն էլ է իրան վատը զգալու դրանից։ Հա՞։ Ես հասկանում եմ, որ այդ մարդիկ կուզեն գան, տեսնել, շփվել, խոսել քեզ հետ։ Պապ դա պատահական հանդիպում էր։ Այ բայ բալա, ինչ միամիտ ես դու։ Այդ պատահականը կարա առիթ դառնա, որ իրանք նորից ցանկություն հայտնեն քեզ տեսնել, հանդիպել։ Ես չեմ ուզում իրանց հետ խոսեմ։ Իսկ եթե իրանք համոզեն, կան ուզեն խղճիտ վրա ազդեն։ Պապ, ես իրանց այսքան ժամանակ պետք չեմ եկել։ Ու հիմա էլ պետք չեմ գա։ Հիմա գիտեն ու աղջիկն ես։ Որտեղից։ Աննա, ես ուզում եմ քեզ պաշտպանեմ։ Ինձ թե մամային։ Նաև մամային, ճիշտ ես։ Ինչիա ձեզ թվում, որ եթե ես խոսեմ Վարդանի կամ Սաթի հետ, դա ինչ-որ մի ձև կարող է ազդել մեր հարաբերությունների վրա։ Չէ, ես այդ ձև չեմ մտածում։ Հա, բայց մաման այդպես մտածում։ Բալես մաման անհանգստանում է։
Պապ, ես անշնորհակալ չեմ։ Ու մենք միշտ իրար հասկացել ենք, չէ՞։ Այո, իհարկե, այդպես է։ Դուք գիտեիք ով եմ ես ու ով եք դուք։ Հա։ Ու դուք գիտեիք, որ ես քույր ու եղբայր ունեմ, ու հնարավոր է իրանք հայտնվեին։ Ես չեմ պատրաստվում իրանցներեմ իմ հետ այդպես վարվելու համար։ Չեմ պատրաստվում իրանց հետ խոսեմ կամ շփվեմ։ Բայց կյանքը անկախատեսելի է, պապ։ Աննա, ես մի քիչ ավելի լավ գիտեմ մարդկանց։ Այն, որ հիմա քո համար անկախատեսելի է, իմ համար սպասելի է։ Ու ես ամեն օր սպասում եմ մարդկանցից ամենավատ անակնկալները։ Դից դժվար չի։ Դժվար է, բայց ապահով է։ Ես այդ ձև ինձ ու իմ ընտանիքն եմ պաշտպանում։ Հա, բայց Սաթից ու Վարդանից վտանգ չկա։ Իրանք սովորական մարդիկ են, որ մեծացած երեխայք, ովքեր ուղղակի ուզում են օգտվել առիթից։ Պապ, ես չեմ պատրաստում իրանց թույլ տան, որ իրանք մտածեն, որ մեր հետագա շփումը հնարավոր է։ Բայց ես չեմ էլ ուզում, որ դու դա ինձ հատուկ արգելես։ Ես ստիպված եմ արգելել։ Տենց արդար չի։ Աննա, եթե մտքի չկա, ուրեմն մտածելու բան էլ չունես։ Ինչի՞ց ես նեղվում։ Նեղվում եմ, որովհետև իմ կյանքի ամենակարևոր որոշումները դու ես կայացնում։ Ես ուղղակի պարտավոր եմ հիմա քեզ հետ պահեմ սխաններից։ Էստեղ եք։ Ես էլ տեսա Աննան սենյակում, չի՞ ու։ Ո՞ւ մտածեցիր, փախել եմ, չէ՞։ Չէ, ինչ էպես։ Չէ, ուղղակի խոսում էինք։ Ինչի մասին։ Նրա մասին, ինչի մասին կարիք չէր լինի խոսելու։ Եթե դու պապա ինչ անհանգստացնեիր ու ինձ վստահեիր, մամ։ Աննա ջան։ Գիտեք ինչ, իմ մոտ տպավորությունն է, որ դուք ինձ ուղղակի ձանձրույթից եք որդեգրել։ Բերել եք ես տուն ու որպես տիկնիկ փակել սենյակ։ Դե լավելի դեմ ուշեղ։ Սուս Լույս, ես շատ համբերատար եմ, շատ։ Ոչ դու, ոչ էլ ինքը բողոքելու տեղ չունեք, հավատա։ Հետո մեր կուրսի բաբուն, Սենոյին ասում է։ Կներ ես, էլի, ձեր կուրսի բոլոր տղաների անուններն են տենց տարօրինակ։ Հա՞։ Ոչ մի բան։ Արսեն, սրճանու այլ մարդ չկա, կարող եմ այս հետ նստես։ Հայելի արի նստի։ Չէ, ես աշխատանքի մեջ եմ, ահա մել ոնց տենում եմ, դուք մենակ չեք։ Չես խոսում։ Ապեր քանի շուտա գլուխը ազատի թրիստեից, քանի ուշ չի։ Չես խոսում։ Չէ, ած ինչ եմ ասում, որ չէ, մնա, ազատված տեղը կզբաղացնես։ Լսի, բանի տեղ մի դիր, հա։ Էլի սուս մնա, էլի։ Դե ես գնամ աշխատեմ, ձեզ բարի ժամանց։ Մի լսի, հա, ինչ են խոսում, լավ։ Քո հետ եմ։ Դու ընդհանրապես վստահ ես, որ ինքը քեզ լսում է։ Կամ ընդհանրապես լսում է իր շուրջ ինչ են խոսում։ Ինչի՞ ես ես նայում։ Դենց ոնց։ Ուսումնասիրելու։ Ինչ ես ուզում տեսնել։ Են ինչ թաքցնում ես, ինչ կուտակված ա քո մեջ, բայց չես ուզում ցույց տալ։ Ինձ վստահ ես ասում։ Որովհետև իսկապես վստահ եմ։ Քո մեջ ինչ-որ փոթորիկ կա, որ մեկ-մեկ նույնիսկ աչքերիդ մեջ է երևում։ Վախենում ես ինձ։ Քեզնից չէ։
Վախենում եմ նրանից, թե ինչ եմ զգում։ Իսկ ինչ ես զգում։ Ինչ է կատարվում արտակ։ Մեր միջև ինչ-որ անանցանելի պատ է հայտնվել։ Չես նայում ինձ։ Չեմ կարողանում տեսնել աչքերդ։ Ես գնամ։ Շաքե։ Ինքան ահավոր է, երբ… Երբ կողքիս ես, բայց ինձ հետ չես։ Յուրաքանչյուր քայլ անելուց առաջ պիտի լավ մտածես, մտածես ինչի համար ես անում այդ քայլը։ Այ, դու միշտ տապում ես, լավ մտածի։ Կոտ զանգում են։ Ովը։ Չգիտեմ, անուն չկա։ Չէ, չեմ ուզում պատասխանել մի կողմից։ Բայց ով է։ Ես ինչ իմ անուն չկա։ Դուր հա։ Չէ, մի… Ալո, չէ, Կորյունը չի, Արգամնա, ով ա? Ահա, ա չէ, ինքը չի գալու, բայց ես իրան կփոխանցեմ, որ դուք զանգել եք, լավ. Ով էր? Բաբկենն ա։ Հա։ Ասում ա ուզում ա գա օֆիս քեզ տեսնել։ Պարզա, պարզա։ Կորյուն, սենց չի կարելի։ Շորժան, ամեն ինչ նորմալ է։ Չէ, նորմալ չի։ Ամեն զանգից վեր ես թռնում։ Չէ, քեզ թվում աղախակիդ։ Չէ, ինչ ես ասում։ Չէ, պապ, չթված։ Լսեք, իսկապես ամեն ինչ նորմալ է։ Պարզապես այսօր ես չեմ ուզում որևէ անծանոթ համարի պատասխանել։ Պապ, դու վախեցար։ Հա, վախեցա, վախեցա, ես չեմ ուզում ես որ շպվել մուշեղի հետ, իսկ մուշեղը կզանգի, ես գիտեմ, որ կզանգի։ Դրա համար ես տանը մնացել։ Ես ձեզ խնդրում եմ, հա, խնդրում եմ։ Ամեն ինչ կկարգավորվի։ Ես իրան երբեք սեն չեմ տեսել։ Սարդ, լիսի, կկարողանաս մի բան անել, ես մի ժամով դուրս գամ ու գամ, շուտ։ Հասկացա, մի ժամով։ Ուղղակի չեմ համբերի մինչև երեկո, պետք անպայման գնամ հիմա վերցնեմ։ Բայց մի ժամում կհասցնես։ Հա, կհասցնեմ, հիմա որ շուտ գնամ, կհասցնեմ ամեն ինչ։ Լավ, գնա, եթե քեզ հարցնեմ, մի բան կհորինեմ։ Լավ։ Դու այդ ավտոն տեսար, հա։ Հա, ու ես ամեն ինչ ինձ հեչ դուր չի գալիս։ Ինչի։ Դե եթե Արամի հայրը ազդեցիկ մարդ է, ուղղակի մենք ընկնելենք իրա ու մուշեղի կրվի արանքը ընդամենը։ Դե նենց չի, որ մենք էլ կորած ենք։ Դե տենց բոլորիս ամունից մի ասա դավ։ Վարդան մեռը ասելով, դու ու Սաթին խնդիր չունեք, ես ձեր թիկունքին կանգնած եմ։ Ես կարամ պաշտպանեմ, ինձ էլ քրոջս է։ Եթե այդ պատերազմը իրոք մուշեղի ու Արամի հոր միջև է, այդտեղ դուժելու ենք բոլորս, ես, դու, Հայկը ու նրանք, ովքեր մեզ հարազատ են։ Դրա համար այդ ավելորդ համառությունը արի դնենք մի կողմ ու իրար հետ գործենք, կլինի։ Արի, ժամանակից առաջ չենք գնենք էլի։ Արի, հելու որ ես թեմը փակենք։
լավ, եթե այսօր քեզ պետք չեմ, մաշտաբ գործ ունեմ, կարամ գնամ։ Հա, գնա, երկե։ Ինչ գործ ա որ։ Դե չգիտեմ ոնց կստացվի։ Ինչ է։ Դե Աննա ինքը չեմ ուզում հանդիպեմ։ Հա, Դավիթ։ Ուզում խոսեմ հետո։ Արամի հետ կապված ու ընդհանրապես։ Ոնց ես այդ պատկերացնում։ Չգիտեմ։ Չգիտեմ ոնց կստացվի։ Ոնց տենում եք, ամեն ինչ նորմալ է։ Հա, դու լավ ես աշխատում։ Արտո, դեռ նեղացած ես։ Չէ։ Արտո, այն, ինչ որ վերաբերվում է իմ ընտանիքին, իմ աղջկան, ես ոչ մի բանի առաջ չեմ կանգնի։ Իսկ այն, ինչ որ քո հետ կատարվավ, ես մենակ չհասկացա ուղղակի այդքանից հետո, ինչի ստիպեցիք, որ նորից ձեր մոտ աշխատեմ։ Նորից եմ ասում, լավ ես աշխատում։ Մենակ դա պատճառը, թե որ ձեր աչքի առաջ լինեմ ուղղակի։ Նաև դա։ Դու ես տեկ այնած, գնա աշխատի, գործը մնաց։ Արտո, երեկ Արամին եմ տեսել, երկու հոգում ենք մնացել, կարող ասեմ գա։ Գնա աշխատի, քեզ ասում եմ։ Գիտեք չէ ինչ եք անելու։ Ովքեր են այսքան զանգել, ես Անինա, Սոֆին, անծանոթ համարը։ Եկել էի Արևիկին տեսնեի։ Էստեղ։ Հա, մեր պապի, չի եկել դեռ։ Պիտի գար։ Դե զանգեց, ասեց, որ այսօր էստեղ կմնա։ Ես չեմ պատրաստվում գորի հետ շփվեմ։ Լավ, ես ո՞նց կարող եմ վստահ լինել։ Կարող ես։ Ես այդպես եմ որոշել։ Գորը չի պատրաստվում պայքարի մեզ համար։ Ես ուզում էի գայի քեզ տեսնեի, բայց մտածեցի, որ այդպես քեզ համար խնդիր եմ ստեղծում։ Գոր, մենք պետք է հանդիպենք։ Պետք է խոսենք, ամեն ինչ շատ անորոշ է։